ինքնուրույն իմ ուժերով, իմ շնորհիվ, ասենք ես առանց որևիցե մեկի նեղություն տալի, ես իմ բիզնես զարգացնում եմ։ Ես սովորական հեսա չեք է պատկերացնի, չէ, էս իմ ջրանոցն ա։ Էս պիտի բան անեմ, թարմացնեմ, մաքրեմ, էլի սեզոնին ստեղ լրիվ սենց մաքրում եմ, մաղերս, էս սետկեքը բան լրիվ փոխում եմ, թարմացնում եմ ու ստեղ ես իմ ջրերը չորացնում եմ։ Բայց ինչի՞։ Ինչի ստվեր ունի։ Ես հեսա կասեմ, ստեղ տես, սկվազնյակ ա, չէ, միջանցիկ քամի ա, բայց վերևից է արև չկա, որովհետև արևը ջրերի վիտամինների 80%-ը արևը խլում ա։ Իսկ ստեղ էս ներքևը բաց ա, էս կողքերից քամին ա։ 3 օրվա մեջ ես իմ ջրերը հավաքում եմ ու վիտամիններն էլ մեջը։ Օղին էլ եմ ես թորում, ամուսինս մի քիչ առողջական խնդիր ունի, հա, օղին թորում եմ, էս բաղչեն ես եմ մշակում։ Համարյա մի հեկտար հող ա։ Էս ծիրանի ծառ ա, դրանք գիլասի ծառներ են, դրանք դեղձի ծառ ա, էս տանձի ծառ ա, կիվիի ծառ ունեմ, կարալյոգի ծառ, ամեն ինչ կա, իմ բաղջի մեջ ամեն ինչ կա։ Էդ էլ ես իմ բաղջից եմ հավաքում, էն ներքևի մասն էլ ա մերը։ Գինի եմ գցում, արաղ եմ գցում, ամեն ինչ։ Որ օրը անձրև ա գալիս, պոպոք եմ ջարդում, էլի պարապ չեմ մնում։ Գցել եմ ստեղ աճել ա, էլ չհանեցի, ասի հələ թող մնա տենամ ինչ կլի։ Նուշ ա։ Ծրագրին ես մասնակցեցի, շահեցի։ Ես ուզեցի երկու հատ պլյուս խալադիլնիկ, որ իմ ջրերը պլյուսի տակ պահեմ, էլի, նորմալ, ամեն ինչը տեղը։ Ու ես շահեցի, երկու հատ տվեցին ինձ էս խալադիլնիկներից, ջրերս միանգամից պատրաստ ա, ես բերում եմ էս խալադիլնիկում դնում եմ։ Հեսա ձեզ ցույց տամ, ինչերի չիր եմ սարքում։ Հեսա ստեղ ես ցույց տամ։ Ու եթե պետք է ամանների մեջ դասավորում եմ, ասենք, դեղձը, տամբուլը, ծիրանը, շլորը, խնձորը, ինչից էլ ասես, ես պատրաստում եմ չիր, Հոնը։ Հոնը իմ ուժերով։ Մեծամասամբ մեր բաղջինն ա։ Ես ասենք սենց մինչև 100 կիլոյով, 200 կիլոյով էլ եմ սարքել, խնդիր չկա։ Առողջարարը այ էս ա, այ էս ա։ Այն որ ասում են տատիկի պատրաստած չիրը, այ էս ա, ծիրանը։ Առանց շաքարի։ Առանց շաքարի, առանց ոչ մի բանի։ Մի քանի հատ էլ շլոր։ Այ էս շլորն է։ Ես էլ շլորը, չեռնասլիվան, մեկ էլ է ծիրանն եմ շատ սիրում։ Այ էս շլորից էլ է փորձեք, շատ համով ա։ Մի քիչ թթվաշ, 2000 կհաշվեմ։ Անենց ասենք ես, անենց եմ հաշվում, որ դժգոհ չլինի, էլի։ Դե ծախսը լմա, բան չունեմ ասելի, բայց դենց չի էլի, որ ասենք առնեն, ես ինչ անեմ։ Ջրերը գեղեցիկ ա, բայց ջրանոցը սանշուք ա։ Ուղղակի ոգևորված եմ, որ Փաշինյանն ասում ա 65-ը ինչ տարիք ա։ Ես էլ եմ ասում 65-ը ինչ տարիք ա, ես պատրաստ եմ աշխատեմ, բիզնես ունենամ, ես պատրաստ եմ, բայց իրա աջակցությամբ։ Դե թող նենց աջակցի, որ իմ տարիքի համեմատ ես կարանամ։ Որ գա ստեղ, հլը տենամ կարամ հանդիպեմ։ Պիտի գա մեր գյուղացիների հետ հանդիպման։